Да, тогда мы с тихоряком вовсе вас не разочаровали, что я вам Դատական նիստերի քարտուղարին հանդնում զեկուցելով, կերը ներկայացել դատական նիստին։ Ներկայացրել գործիքնությունը հետաձգել մասին, որ տեղեկացրել է, որ Սեյրան Նահանյանը շարունակում է մնալ Արցախի Հանրապետությունում և առկա իրավիճակում չի կարող վերադառնալ և ներկայանալ դատական նիստին։ Խնդրել է Սեյրան Նահանյանի բացակայությունը ճանաչել հարգելի, գործիքնությունը հետաձգել և նշանակել մեկ այլ հերթին։ Միաժամանակ հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, խնդրել է հաջորդ դատական նիստը նշանակել ոչ թե հաջորդ երեք շաբթի, այլ առնվազն սույն թվականի հոկտեմբերի 27-ին կամ դրանից հետո։ Յուրի Խաչատուրովի պաշտպան Միհրան Պողոսյանից ստացվել է միջնորդություն դատական նիստը հետաձգելու մասին, որով տեղեկացրել է, որ Յուրի Խաչատուրովը գտնվում է Արցախի Հանրապետությունում, ուստի խնդրել է դատական նիստը հետաձգել։ Հաշվի առնելով, որ Ничего так кайтацки. Аргели дотран, если хантим, вот если хочешь тогда канистра в октябре верчим, а мы на шута в октябре к Сан-Йотин, мы гусем на мистра хочу перепсати на шанарки, на каждый на лёс перепсати я вичаки, и на его сам уровень, а кек это зроил, и на сону зромек тасну дать крякан гонцо, тогда канистра, а мы си նշանակված, մի քանի հոգի մեկնել էին Ստեփանակեր, անելության Արցախի Հանրապետություն, այդ դատավարության մասնակցող ամբաստանյալներից մի քանիսը, և դատական նիստը հետաձգվեց հոկտեմբերի 30-ին մեղադրողի միջնորդությամբ, հաշվի առնելով ստեղծված իրավիճակ։ Հիմա ես նույնպես խնդրում եմ, որպեսզի հաջորդ դատական նիստը կամ հոկտեմբերի 27-ին նշանակվի կամ դրա հաջորդ շաբաթ, և նաև տեղեկացնում եմ, որ մենք մնացած մեր մասնակիցները չենք եկել, որովհետև մենք դատարանից նախապես չշտել էինք, որ կարող ենք չգալ այս օրվանից։ Այդ մասին քարտուղարը զեկուցել։ Հա, այսքան։ Լա, հաշի առնելով, որ արդյոք պայմաններում հոկտեմբերի 27-ին, ժամը 13-ին դատական նիստը հայտարարում է ավարտվել։